Դերասանուհի, հումորիստ Լիանա Վանոյանը սոցիալական հարթակների իր էջերում հրապարակել է նոր, չափազանց սուր մի հոլովակ, որը անմիջականորեն վերաբերում է երկրում տիրող նախընտրական քարոզարշավին և քաղաքական կրքերին։ Դերասանուհին իր հերթական բեմական հումորային կերպարով ներկայացրել է մի հարցազրույց, որտեղ հեգնանքով և սատիրայով անդրադառնում է ընտրողների ստանդարտ արդարացումներին և քաղաքական կարծրատիպերին։ Հոլովակում Լիանայի կերպարին հարցեր են տալիս, թե ում է պատրաստվում ընտրել առաջիկա ընտրություններին։ Նա առանց վարանելու պատասխանում է. «Իրեն, մեր փրկիչին, ով մեզ փրկեց»։ Այն հարցին, թե եթե հանկարծ իր նախընտրած թեկնածուին չընտրի, ապա ում ձայն կտա, կերպարը կտրուկ արձագանքում է, թե ոչ մեկին, քանի որ ըստ իրեն բոլորը մարդասպաններ են։ Թեև Լիանա Վանոյանը իր հոլովակում հստակ և ուղղակիորեն չի տալիս ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունը, սակայն օգտագործված արտահայտությունները, շեշտադրումները հանրության համար ավելի քան պարզ են։ Տեսանյութը անմիջապես մեծ իրարանցում է առաջացրել համացանցում, հավաքելով հազարավոր մեկնաբանություններ և քննարկումների տեղիք տվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։